Մարսի գետերում կարմերի վարումները սկում են մարդից ունի սամիսներին տասկում, որոնք կարմարված են նախաց ձմեռային, ձմեռային ամիսների հաստացի տեղումների և կարմարային ժամանակատվածի հիդրոթերապևտական պայմանների առանձնատկություններով։ Մարսի առավել հեղավետան հատվածներ են համարում ճահուճ, ճաջուրի հեղատարը, թորոշ ճարգետակը, ապրիակետը, ձորակետը, թավշուլի ճրամբարը, սունուցող ճրանցքը, Հավաքի նպատակն է, որ մենք ծանոթանանք նախնական ինչ խնդիրներ ունենք և այդ իրավիճակը կարգավորելու համար յուրաքանչյուրի տեղը, դերը և գործունեությունը հստակ սահմանենք։ Համայնքապետերը, համայնքային թիմերը, արտակարգ իրավիճակների մարզային կազմակերպությունը իր փրկարարական ջոկատներով պատրաստական կլինի իրավիճակը կարգավորելու և մարդկանց տարանումը կազմակերպելու համար։